Ես Փթիրյան Գերրասն եմ։ Արա ես ձեր քարոզարշավով նադել արի կարա։ Դուրս այնքան տեսա այն բաները գրած լոզունգները, այն որ ասեք կանենք, որ այսօր երազումս բան է եկավ են Տիգրան Ավինյանը։ Հա, գազելից իջավ, մոտիկ ցավնձիկ ու ականջից սկսեց շշնջալ, սենց հանում։ Ասա անեմ։ Այո, որը սարևարա, գժրա արա այդ պահին արա, աշկերիս դեմը սևցավ, ոնց որ այդ գազելը տային կյալիս, գորացի ասեմ, ասեմ, հել սիկտի, ռադդ քաշիս պծարա, դե ոնց որ ավանդապաշտա ազգենք, ասենք երազում կվուր չենք տալի էլի, ասցի ռադդ քաշիս պծարա այի բեզուարյան կայզյոլարա, ասի հեսը կբզեմ արա այդ ակնոսները կթապի ասֆալտին արա, ի ես են նստավ գազը թռավ, ես արդեն վախում եմ քնեմ ընկերջան, կարող այս մույս երազիս է բանը գային, ոնց էր են, Խզմալյանը, դրանց լոզունգն է բանա, չէ, Երևանը շինենք բան, Եվրարեմոնդ, ի, կարող այդի գասի, բակել Եվրո շինվենք, ի, արասես կբզեմ էդ արվեստա խարը գյաբրլամիշ կլեկարա, ես իչ մտավորական տասովք է կարա, ի, որ, ի, կտամ ես, ի, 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 ի,